Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադի տողին, այսօր 2015 թվականի հոկտեմբերի 12-ն է, ձեզ բարձր տրամադրություն, հաճելի օր ենք մաղթում եւ նաեւ ասում եմ բարի լույս իմ գործընկերոջը, բարի լույս։ Բարի լույս Սանիր ջան, շատ ուրախ եմ օրը սկսել հենց քեզ հետ եւ ուսանք հաճելի համագործակցություն կլինի մեր հեռուստադի տողի հետ։ Եվ այսօր հոկտեմբերի 12-ն է, ինչպես նշեց Աննին, եւ այսօր ցխողոտի դեմ պայքարի միջազգային օրն է, չգիտեմ երբ, չգիտեմ որտեղից, երևի անջելի ժամանակներից, երբ որ մարդ արդեն սկսեց ապրել, սկսեց նաեւ ցխողոտի նկատմամբ հետաքրքրությունը, բայց իհարկե նա մեր կյանքում շատ լուրջ վնասակար ազդեցություն է թողնում եւ դրա համար ամբողջ աշխարհով սկսել են պայքարել ցխախոտի դեմ եւ հենց այսօրը ցխախոտի դեմ միջազգային օրն է։ Իդեպ Հայաստանը 2004 թվականին միացավ միջազգային հրճակագրին, իսկ հասարակական կազմակերպությունների միջամտությամբ 2008 թվականից արդեն մեզ մոտ նույնպես հոկտեմբերի 12-ը նշվում է որպես ցխախոտի դեմ միջազգային օր։ Վերջին վիճակագրական տվյալների համաձայն մեծահասակ, որը սկսում է համարվում 16 տարեկանից բարձր բնակչության մոտ ցխողների 27 կանոնավոր ամեն ցխող է, ուր տղամարդկանց մասնաբաժինը կազմում է 52%, իսկ աշխատունակ տղամարդկանց 20-ից բարձր, այս դեպքում 57.7%։ Իհարկե նման պատկեր սիրելի հեռուստադիտողներ առաջացնում են բազմաթիվ հիվանդություններ, պետք է առաջին հերթին մտածենք մեր մասին, եւ վերջին տվյալներով, եթե մենք ունենք կանանց եւ տղամարդկանց գրեթե հավասար մասնաբաժիններ ծխելու հետ կապված, ապա ներկայիս դրությամբ կանանց մասնաբաժինը արդեն իսկ նվազել է, ինչը որ շատ կարեւոր է։ Իսկ տղամարդիկ պետք է նաեւ իմանան, որ ոչ թե ծխելու ընթացքում դա վնասակար է միայն ձեզ, այլ նաեւ ձեր շրջապատում եղած մարդկանց, ինչի չէ նաև երեխաներին, ծխախոտի հոտը նույնպես շատ վնասակար ազդեցություն ունի, գրեթե 0.5%-ով, ինչքան որ վնասակար է այն դինում ձեզ համար, այնքան էլ ծխելու այդ ծխախոտի հոտի ազդեցության շնորհիվ։ Իսկ սիրելի բարեկամներ, այո, 2010-ից 15 թվականների ընթացքում բազմաթիվ այսպես գործողություններ է կատարվել, որպեսզի հասարակական վայրերում տեղադրվի ինչ-որ ապարատներ, այսպես կոչված, եւ պակասեցվի ծխելու մասնաբաժինը եւ սկսեն կմած կամած գոնե նվազեցնեն ծխելու ծխախոտի ազդեցությունը։ Մենք շատ ենք խոսում պայքարելու մասին, բայց ամեն դեպքում գովազներ դեռ գնում է, շատ ուրախալի փաստ է, որ եթերում արդեն մի քանի տարի են չենք տեսնում ծխախոտի մասին գովազները, բայց ամեն դեպքում մեծ պաստառների վերաբերյալ ծխախոտի դրվում են, այո, եւ եւ անգամ դա պետք է, եթե իսկապես ուզում ենք դեմ կենալ եւ ընդդիմանալ այս ծխախոտին եւ մատաղ սերնդի այդ ծխախոտի հետ կապի վերացմանը, պետք է որ անպայման դա էլ կարծում պաստառները վերացվի, իհարկե կդուժի նրանց բիզնեսը, բայց չէ որ այդ բիզնեսը աճում մարդկանց առողջության հաշվին։ Ես երբեք չեմ ուրանա Երևանում մի անգամ տեսա, չգիտեմ, դե շատ բաներներ, պաստառներ տեսի, բայց այդ մեկը շատ տպավորվեց եւ այնտեղ այսպեսին բան է գրած. Կանգնեցրու կյանքը, զգա վայելի ժամանակը ցխախոտի հետ, եւ անմիջապես դա գրած էր, ցխախոտը ծխելը վնասակար առողջության լրիվ հակասական բան, երկուսն են նույն մեծ տարերով, մեկը իբրև կյանքը վայելելու մի պահ, իսկ տակը գրված է որ կյանքը հենց վնասում է դա։ Դա ընդհանրապես ինձ թվում է կամքի ուժի հետ կապ չունի, եւ որ տղամարդիկ ասում են, չենք կարող այսպես միանգամից թողնել, ուղղակի պետք է առաջին հերթին մտածեք ձեր առողջության, ձեր շրջապատի երեխաների մասին, եւ պարզապես գոնե քիչացնեն, չէ՞, Գար։ Այո։ Եվ հիմնականում Անի ջան, մանկահասակ երեխաների մոտ եւ պատանեկյան եւ երիտասարդական տարիքում արդեն երբ որ առաջին անգամ սկսում են ծխելը, հիմնական մասը ինք արդյունքով դա կայանալու խնդիր է, որպեսզի մարդիկ որոշակի բարդություններ ունեն այդ տարիներում տղաները, եւ ուզում են ցույց տալ, որ ահա տեսեք, ես էլ եմ ծխում։ Ինչե՞ որ եթե ծխախոտը չլիներ, շատ հաճախ արդարացում են նանով, որ ներվերս չի երիկում, բայց դա բացարձակապես ճիշտ արդարացում չէ, որովհետեւ հենց սկզբից եթե ծխախոտը չծխեին, նաեւ կարող էին ներվեր հանգստացնել ուրիշ միջոցներ գտնել։ Այո։ Դա պետք է պայքարենք, եւ հաճախ արդեն ցավալի է, որ արդեն աղջիկների մոտ էլ է սկսվում նմանատիպ բան, եւ պետք է իսկապես պայքարել այս ցավի դեմ։ Այսպես հոգեկան իրավիճակներս ելի բարեկամներ, մի փնտրեք ծխախոտի կամ ալկոհոլի մեջ, պարզապես ինչ որ մի ֆիզիկական վարժությունների կամ ինչ որ զբաղվածություն փորձեք գտնել, այսպես նյարդերը հանգստացնելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա ձեզ առաջարկում են գեղեցիկ տեսահոլովակ։
Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք, ովքեր հենց նոր արթնացան, ձեզ ասում ենք բարի լույս, իսկ ովքեր չեն արթնացել, արթնացրեք, որովհետև շատ հետաքրքիր թեմայից ենք այս պահին խոսելու։ Խոսում ենք մի պաշտպանիչ համակարգի մասին, որը գործում է մեր օրգանիզմում, ինչ է կատարվում, գուցե տեղյակ չենք այդ ինչպես է կատարվում։ Դա պարզապես մեր օրգանիզմի պաշտպանիչ համակարգն է կոչվում և ծանոթանանք մի քանի տեղեկությունների։ Եվ այսպես, ինչու ենք մենք հորանջում այս մեխանիզմը, մինչև հիմա դեռևս ուսումնասիրված չէ, բայց գիտնականները հաջողվել է պարզել հիմնական պատճառը։ Սա փաստորեն գլխուղեղի ծանրաբեռնվածության շատ աշխատելու, քիչ քնելու հետևանք է, այսպես պաշտպանիչ մեխանիզմը մեզ համար ուղղակի ծանրաբեռնվածությունից թոթափվելու համար եւ հանգստանալու համար։ Շատ ճարքիր է։ Եվ ինչու ենք փրշտում։ Մենք հաճախ փրշտում ենք հենց այն պատճառով, որովհետեւ մեր քթանցներում հավաքվում են բավականաչափ ալերգեններ, միկրոբներ, փոշի, եւ դա խցանման պատճառ կարող է լինել, եւ հենց այդ պատճառով փրշտում ենք, որպեսզի քիթը ազատվի դրանից, կամ մենք կարող ենք չարաշահում ենք շնչելու այդ սև պղպեղը, որ խոհանոցից կարող անգամ հոտը գալ, եւ այսպես ազատվում ենք դրանից։ Սիրելի բարեկամներ, ինչու ենք կատարում մեխանիկորեն այսպես մարմնի ձգում, թե կոս առավոտյան, երբ որ արթնանում ենք, գուցե ուշադրություն դարձրել ենք, որ մեխանիկորեն, այո, ճելանկոտում ենք, ինչ է սա։ Սա փաստորեն ֆիզիկական վարժություն է, մարմնի ձգումը, եւ այսպես վարժություն կատարելով մենք թե փորձում ենք արթնանալ, թե փորձում ենք ինչ որ առօրյա գործեր կատարել, այսպես։ Ահա։ Եվ հաջորդը շատ դարքիր է, գիշերային ցնցումներ։ Հաճախ կզգաք, երբ որ գիշերը քնելուց առաջ մի պահ մեր մարմինը կարծես ձգվում է, այդ ժամանակ մկանները փոքրինչ կարճանում հավաքվում են, եւ ինչ է կատարվում իրականում։ Մեր ուղեղը ազդակ է ուղարկում, արդյոք մենք կենթանի ենք դեռ թե ոչ, որովհետեւ այդ ժամանակ սրտի կծկումները արդեն ավելի փոքրանում են, ավելի քանակը սակավանում է, եւ այդ ժամանակ ուղեղի մոտ անհանգստություն առաջանում, հո մարմնի հետ ինչ-որ բան չի կատարում, եւ նա մի պահ կծկում է, եւ հետո արդեն իր տիրոջը պաշտպանելու նպատակով այդ կծկումից հետո նոր արդեն հանգստանում է, շատ դարքիր ուղեղ է կատարում, եւ իսկապես զարմանում ես ինչ հրաշալի եւ հանճարեղ է ասված մարդուն ստեղծել, այնպիսի պաշտպանիչ միջոցներ կան մեզ համար։ Սիրելի բարեկամներ, հիշողության կորուստը ոչ այնքան շատ դեպքերում ինչ որ վիրահատության արդյունք է կամ հարվածի արդյունք է, սա պարզապես մեր ուղեղից հեռացնում է ՏՀՉ հիշողությունները, նույնպես պաշտպանական մեխանիզմ է, եւ որպեսզի ինչու՞ չէ մոռանանք այդ ՏՀՉ պահերը եւ ուղղակի այսպես անցում կատարենք։ Այո, նա մտածում է կարող է հոգեկան լուրջ վանդություններ առաջացնել, եւ ընդհանրապես քանի որ ուղեղի վիճակի չէ այդքան տանել։ Եվ վերջինը կոչվում է սագի մաշ կամ փշակաղվել, մենք փշակաղվում ենք, երբ որ սառն է լինում եղանակը կամ էմոցիոնալ լարված վիճակում ենք, եւ այդ ժամանակ մեր ուղեղը ազդակ է ուղարկում մաշկին, եւ նա կարծես փորձում է շատ ավելի հաստանալ եւ պաշտպանել մեզ մաշկը, որովհետեւ մտածում է, որ գուցե վտանգ կա մեր հետ կապված, մեր մաշկի հետ կապված։ Սիրելի հեռուստադիտողներ, այսքան ձեզ առաջարկեցինք հետաքրքիր տարբերակներ, դիտեք Վարսահար Դարման գեղեցիկ տարբերակներ, որից հետո անպայման կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեկ այլ տոն է, բայց իսպանացիների համար, որովհետև այսօրը իսպաներենի միջազգային օրն է, նաև այս տոնը համանգում է նրանց ազգային տոնի հետ, Մագնեսա նշում, իսպաներեն համարվում է Մագի 6 պաշտոնական լեզուներից մեկը, արաբերենի, չինարենի, անգլերենի, ֆրանսերենի, ռուսերենի հետ միասին։ Եվ նաև այսօրը տարբեր երկրներում Իսպանիայի դեսպանատները կազմակերպում են միջոցառումներ, եւ նաև Հայաստանում ինչու՞ չէ կազմակերպումը, եւ մեզ համար նույնպես վատ չէ լինի, որ նաև իմանանք իսպաներեն, թեև հիմա միջազգային լեզուն անգլերենն է, բայց պետք է նշել, որ բոլոր դարերում էլ հայերը շատ սովոր են, կարողացել են սովորել տարբեր լեզուներ, եւ դա մեր առավելություններից է եղել, եւ հին ժամանակներից դեռ մենք լուրջ ազդեցություն ունեցող պետությունների լեզուները իմացել ենք, եւ դա մեզ համար հաղորդակցության դուռ է եղել այդ երկրների մոտ։ Այո, լեզուները ուսումնասիրելը շատ կարեւոր է, այսօր մենք ապրում ենք բազմալեզու աշխարհում, ու շատ կարեւոր է լեզուներ իմանալ, ինչպես ասում են, քանի լեզու գիտես, այնքան մարդ ես։ Բայց իհարկե անհրաժեշտ է, որպեսզի չմոռանանք մեր մայրենի լեզուն, քանի որ մենք հայ ենք, եւ եթե մենք այդպիսի հնարավորություն ունենք մայրենի լեզվով հենց սկսել մեր տարերը ճանաչել, պետք է ամեն դեպքում տարբերել մայրենի լեզվի իմացությունը
եւ հաղորդակցության տարբերությունը։ Թելի բարեկամներ այնքան պետք չէ խորանալ, չէ՞, որ մոռանաս քո մայրենի լեզուն եւ այսպես մի օր հիշեցնել, որ այսպես ակցենտով խոսել հարթնային լեզվի ակցենտով։ Դու հայ ես եւ այսօր այսօրվա դրությամբ 6909 լեզու գոյություն ունի աշխարհում եւ թե աշխատանքի բերումով լեզուների իմանալը շատ կարեւոր է։ Եվ նաեւ գիտնականները փաստում են, որ դու պետք է գիտական տերմիններ կան, որ հենց քո լեզվով ավելի լավ իմանաս, եւ դա շատ ավելի նպաստավոր կլինի քո գիտական գործունեության մեջ, քան թե որ դու հենց սովորես այդ գիտական տերմինները օտար լեզուներով։ Ասում են, դու առաջնորդին պետք է արհեստաբարժ լինես, հենց քո գիտելիքը քո մայրենի լեզվով լավ իմանաս, այդ դեպքում դու նոր կարող ես մնացած լեզուներով ավելի աշխատել եւ համագործակցել։ Այո։ Այսինքն հաճախ մենք մտածում ենք, որ եթե այդ տերմինները հենց այդ լեզվով սովորես, գուցե ավելի ճիշտ լինի, բայց ամեն դեպքում դիտականի փաստում որ պետք է դու արհեստավարժ դառնաս եւ շատ ավելի վարպետորեն կարող ես այդ բնագավառում գործել, եթե ամբողջությամբ տիրապետում ես այդ տերմիններին հենց քո մայրենի լեզվով, նոր հետո հաղորդակցության միջոց, այո։ Իսկ այժմ մեզ մոտ տեսանյութ է, այո, Անին է մեզ միանում, որից հետո կվերադառնանք։ Ողջույն։ Ոճային կանեկ հագնվում են պահպանելով վարվելակարգը։ Ճիշտ հագնվելու կարողությունը ենթադրում է լավ ճաշակ, վարվելակարգի պահպանում եւ դաստիարակություն։ Ոճային կանեկ հաճախանդրում են ոչ թե աչք ծակող, այլ հակառակը՝ բարձ, բայց շատ նրբագեղ հագուստ։ Գործնական հանդիպում, ռոմանտիկ ընթրիկ, առաջին ժամադրություն, հանդիպում նրա ծնողների հետ։ Այս առիթները եւս առիթ են ճիշտ եւ գեղեցիկ հագնվելու համար, որը յուրահատուկ վարվելակարգ է։ Կոշիկի համապատասխան ճաշգեստի ընտրությունը եւ հակառակը նույնպես յուրահատուկ արվեստ է, որին դիապետել է պետք։ Ռոմանտիկ ընթրիկ։ Ինչ հագնել, եթե վերջապես սիրելիդ քեզ հրավիրել է ռոմանտիկ ընթրիկի ռեստորանում։ Նույնիսկ ոճային կանայք կարող են ժամերով կանգնել զգեստապահանի առջև եւ մտածել, թե ինչ հագնել։ Իսկ վերջում կգան այն եզրակացության, որ ոչինչ չկա հագնելու։ Պարզվում է, որ զգեստապահանում միայն հարմարավետ շապիկներ են ընկերական խնջույքների համար եւ սիրելի ջինսերը ֆիլմի պրեմիերայի համար։ Իհարկե, ինչպես նաեւ սև երկար շրջազգեստ, որը առանց այդ էլ նիհար կազմվածքը էլ ավելի նիհար ու բարակ է ցույց տալիս։ Ռոմանտիկ ընթրիքի ժամանակ պետք է նախապատվությունը տալ շրջազգեստին եւ բարձրակրոններին։ Իհարկե, պետք է հիշել նաեւ, որ շրջազգեստը չպետք է նաեւ չափից դուրս նեղ լինի եւ չխանգարի շարժումներին, քանի որ այս դեպքում ինքնավստահությունը կկորչի։ Գունավոր կոշիկներ։ Տակ եղանակին կոշիկները պետք է անպայման վառ եւ գունավոր լինեն։ Այսպես են կարծում ոճային աղջիկները եւ կանայք։ Սակայն կա խնդիր, ինչ գլխարկ կամ պայուսակ կհամապատասխանի այս դեպքում։ Գունավոր կոշիկներն այնքան էլ համապատասխան չեն առօրյա կյանքի համար։ Նրանք ավելի հարմար են երեկույթների եւ երեկոյան զբոսանքների համար։ Սակայն այս դեպքում եւս կա հեշտ լուծում։ Եթե վառ եւ գունավոր լինի ձեր ամբողջ հագուստը, ապա կոշիկներն աչքի չեն ընկնի կամ ավելի ճիշտ կընկալվեն հավուր պատշաճի։ Պետք չէ նաև պայուսակը համապատասխանեցնել կոշիկի հետ, դա համարվում է ճաշակի բացակայություն։ Իդեպ, պայուսակի վրայի մետաղյա հավելումները, գոտիները, ինչպես նաև վերջին գրպանները, նույնպես համարվում են ճաշակի բացակայություն։ Ջերմակ զգեստ։ Պարտադիր չէ, որ ոճային կանայք եւ աղջիկներն իրենց զգեստապահանում ունենան ջերմակ զգեստ։ Սպիտակ գույնը չափազանց տոնական գույն է համարվում եւ այն անհարմար է կրել առօրյայում։ Սակայն եթե այնուամենայնիվ չեք դիմացել գայթակղությանը եւ ձեռք եք բերել ջերմակ շրջազգեստ, ապա պետք է մտածել, թե ինչի հետ այն կրել։ Ջերմակ գույնը որքան անհարմար է առօրյայում կրելու նպատակով, այնքան էլ հարմար է գույների հետ համադրության առումով։ Այս գույնը համարվում է չեզոք գույն եւ նրա հետ կարող եք համադրել ցանկացած մեկ այլ գույն։ Միակ պահանջը, որ ներկայացում է ջերմակ շրջազգեստի հետ, դա այլ աքսեսուարների վայելչությունն է, քանի որ սպիտակը ինքը արժեքավորի գույն է համարվում։ Ինչ հագնել աշխատանքի գնալու ժամանակ։ Ցավոք, այնպիսի աշխատանք, որի ժամանակ կարող ես հագնել ինչ որ ցանկանաս կամ ինչ կլինի ձեռքի տակ, դժվար է գտնել։ Գործարարվարքագծի օրենքները պահանջում են հատուկ պաշտոնական զգեստապահանի առկայություն։ Գործնական հագուստի ընտրության բարդությունը կայանում է նրանում, որ ցանկանում ես բոլորից տարբերվող տեսք ունենալ, չնմանվել մյուսներին, բայց եւ միևնույն ժամանակ պետք է համապատասխանես գործնական դրես կոդի կանոններին։ Դիզայներների մեծ մասի խորհուրդները հանգում են այն եզրակացության, որ գործնական հագուստը կարելի է զարդարել աքսեսուարներով, մանրունքներով, ասենք, որևիցե վսկապով կամ կրծքանշանով, բայց այս տարբերակը սազում է ոչ թե ոճայիններին, այլ ավելի շատ տարիքավորներին։
Իրականում դուք կարող եք թեթև եւ տաք եղանակին հագնել որևէ թեթև կտորից կարված որևէ ծաղկի գույնի միջին երկարության շրջազգեստ կամ երկար սև փեշերով շրջազգեստ։ Կանոններ նրբակազմների համար։ Նրբակազմ կանայք նույնպես իրենց համար հագուստ ընտրելուց պետք է հետևեն որոշ կանոնների։ Երկար մինչև հատակը հասնող եւ նորաձև կիսաշրջազգեստները հակաթուցված են ցածրահասակ կանանց համար։ Որպեսզի ավելի նրբագեղ տեսք ունենաք, ավելի լավ է կրել միջին երկարության կիսաշրջազգեստներ եւ շրջազգեստներ, որոնք փոքրինչ ծածկում են ծունկը։ Եթե ուզում եք ավելի սլացիկ տեսք ունենալ, ապա բարձրադիր գոտիով կիսաշրջազգեստը հենց այն է, ինչ ձեզ պետք է։ Գույների հարցում ավելի լավ է ընտրել միագույն երանգները։ Դա ավելի սլացիկ կդարձնի ձեր կազմվածքը։ Իսկ ահա մարմինը գրկող դասական սև կիսաշրջազգեստը հենց այն է, ինչ պետք է յուրաքանչյուր ցածրահասակ կնոջ։ Ինչ վերաբերում է կոշիկին, ապա ցանկալի է, որ այն լինի աչք ծակող, բարձր կնունքներով, զարդերով եւ վառ գույների։ Կհանդիպենք։Սիրելի հեռուստադիտողներ, մեզ միացել է մեր գործընկերուհի Լիաննան, բարի լույս Լիաննա։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալություն։ Եվ ինչ ամենաների շարք ես այսօր մեզ ներկայացնելու։ Ներկայացնելու եմ աշխարհի ամենամեծ, ես կասեմ ամենաերկար ծխախոտի մասին։ Այ Լիաննա ջան, մենք խոսում ենք ծխախոտը, որ վնասակար է դու մարդկանց։ Իսկ դու եկել նստել գովազդում ես ամենաերկար, հիմա մարդկանց մոտ ցանկությունը առաջանում ծխել։ Ուղղակի ես ներկայացնում եմ, որ իրանք չկրկնեն այդ նույն բաները։ Մենք այն լավ չարթարացար, բայց ամեն դեպքում լսենք։ Ինչպես գիտենք, Կուբան է համարվում ծխախոտի հայրենիքը եւ հենց այստեղ էլ զբաղվում են ամենաարդյունավետ գործը, համարվում է ծխախոտագործությունը, որը ապահովում է ավելի քան 300 000 մարդու աշխատանքով։ Ես մեր մեծանուն մարդկանց մեկը, գործարարներից մեկը հենց Կուբայում սիգարի ամենաաշխարհի հայտնի բրենդներից մեկն է արտադրել։ Շատ լավ, ասեմ, որ նաև այս երկրին ծխախոտագործությունը բերում է տարեկան 2 միլիարդ դոլար եկամուտ։ Եվ հենց այս երկրում էլ, հենց Կուբայում էլ, հենց Կուբայի բնակիչն էլ ստեղծել է աշխարհի ամենաերկար ծխախոտը եւ արդեն 4-րդ անգամ է հայտնում է ռեկորդների գրքում, եւ Կուբայի բնակիչ Խոսե Կաստելարան է ամենաերկար ծխախոտը պատրաստել, 43 մետրանոց ծխախոտ։ Նա ոչ միայն պատրաստել այս ծխախոտ, այլ նաև ծխել է, որով կրկնապատկել է իր ռեկորդը։ Ես ուղղակի չեմ պատկերացնում այդ երկարությունով ոնց է ծուխը եկել հասել իրեն։ Չեմ կարծում, որ ամբողջ ծխել է, ուղղակի կարողացել է ծխել։ Այդ երկարությունով 43 մետր քաշել է ծուխը։ Սա նրա առաջի ռեկորդը չէր, ասեմ, որ նա 5 տարեկանից է սկսել փաթաթել ծխախոտ, եւ որը Կուբայի համար շատ սովորական զբաղմունք է համարվում։ Առաջին անգամ նա 11 մետրանոց ծխախոտ է պատրաստվել, հետո ոգեշնչվելով արդեն 2005 թվականին պատրաստել է 20 մետրանոց ծխախոտ։ Սրանով իհարկե կանգ չի առել եւ որոշել է 30 մետրանոց ծխախոտ պատրաստել։ Այդ պատրաստական գործընթացի ընթացքում նաեւ նրա ռեկորդը գերազանցել է պուերտորիկացի մի ծխախոտասեր, պատրաստելով 41 մետրանոց ծխախոտ։ Իհարկե սա հարիր չէր մեր կուբայացի ծխախոտը պատրաստողին եւ որոշել է գերազանցել այդ ռեկորդը, պատրաստելով արդեն 43 մետրանոցը, որով էլ ամրապնդել է իր տիտղոսը։ Ամեն դեպքում չեմ կարծում, որ ռեկորդ սահմանելու համար արժե քայքայել առողջությունը եւ ծխել 11, 20, 30 եւ որ ավելի հատ է 43 մետրանոց ծխախոտներ։ Այսքանը ուղղակի ուզում եմ հիշեցնել բոլոր ծխախոտասերներին, որ ծխելով դուք վնասում եք ոչ միայն ձեր առողջությունը, այլ ձեր շրջապատում գտնվող մարդկանց եւ ձեր սիրելիների առողջությունը։ Ամեն դեպքում պուերտորիկացին չեմ կարծում, որ կանգ առնի, նա անպայման եթե գերազանցեն, արդեն ազարտի է, այսպես ասած, ազարտի մեջ է ընկել եւ ավելի շատ։ Եվ բարդի չի որ ծխի, որպես իր առողջությունը փչացնի, այո, նա կարող է ուղղակի արտադրել, այո, երկար եւ երկար։
Այսքաններ իսկապես հնարավորինս խուսափենք հատկապես մարդաշատ մարդկանց մոտ վայրերում ծխել և պահպանենք իհարկե նաև մեր առողջությունը։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, քիչ անց արդեն մենք կդիմավորենք մեր հյուրին։ Սիրելի հեռուստատիտողներ, մենք արդեն հյուրասրահում ենք, հյուրընկալել ենք մեր հյուրին և այսպես Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական պետական դրամատիկական թատրոնի տնօրեն և դերասան վաստակավոր արտիստ Ֆրեդերիկ Դավթյան, բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Տրամադրությունը։ Դիր։ Վանաձոր Երևան ճանապարհը ինչպես անցավ։ Ես շատ եմ սիրում այդ ճանապարհը և շատ հաճախ եմ այցելում Վանաձոր, քանի որ ունեմ շատ լավ ընկերներ և նույնիսկ ասեմ համարյա թե բարեկամներ և օգտվելով առիթից անպայման ուզում եմ ողջունեմ այսպես ասեմ իմ քերի Կարլենին, որը ուրախ եմ, որ այսպիսի առիթ ունեմ իրան ողջունելու հեռուստացույցից։ Հրաշալի է։ Շատ լավ, պարոն Դավթյան, մի փոքր պատմեք ձեր առօրյայի մասին, ինչպես եք սկսում։ Ամեն առավոտը ինչպես է սկսվում։ Ամեն առավոտը իհարկե սկսում է սուրճից, ոնց որ սովորական մեր հայկական ընտանիքներում, հետո անպայման ուրեմն երեխաներին դպրոց եմ ուղարկում և արդեն հագնվում եմ և ես ոտքով իջնում եմ Աբովյան փողոցով և գալիս եմ իմ հարազատ թատրոնը, Սարավոցյան Ստանիսլավսկու անվան պետական ռուսական դրամատիկական թատրոնը։ Առօրյան սկսում է, առավոտը սկսում է շատ վաղ, ժամը 9:30-ից և արդեն սկսում են աշխատանքները, տնօրենի աշխատանքները, ստուգվում է այն փորձերը, որ պետք է պատրաստ լինեն ժամը 10-11-ին, իսկ հետո հաշվապահական հարցեր, հետո տնօրենի պարտականությունները ընդմիջվում են ժամը 11-ին, արդեն գալիս են դերասանի պարտականությունները, ժամը 11-ին փորձ, 11-ից մինչև 2:30-ը փորձ, հետո նորից վերադառնում եմ տնօրենի ուրեմն պարտականությունների, մինչև ժամը 5:30 հանգստանում եմ և երեկոյան գնում եմ որպես դերասան ներկայացում։ Հրաշալի հրաշալի բարձ չի համատեղել այդ երկու կարևոր պաշտոնները։ Գիտեք, ես շատ հաճախ եմ այդ հարցին տալիս, ես միշտ պատասխանում եմ սենց, քանի որ դա իրոք մոտավորապես հենց տենց էլ կա, ուրեմն կաբինետում հանգստանում եմ իմ դերասանի պարտականություններից, իսկ բեմի վրա հանգստանում եմ տնօրենիս, լիարժեք հանգիստ ամբողջովին մոտ ստացվում, բարդ է, իհարկե բարդ է, բայց դա գիտեք ինչ, դա արդեն թատրոնի իմացությունն է բոլոր ողջ կողմերից, ոչ թե մենակ որպես դերասան դու նայում ես բեմից, այլ արդեն նայում ես ոչ թե դահլիճից, այդ բոլոր հոգսերից, ծախսերից, քո աշխատողների բոլոր ծանր և մանր և փոքր, մանր և մեծ ուրեմն պրոբլեմներից, այդ ամեն ինչը այո շատ բարդ է, բայց եթե դու ղեկավար անձես, ապա պարտավոր ես հոգալ թե փոքր, թե մեծ պրոբլեմները ողջ քո անձնական կազմում։ Հրաշալի, եվ վերջ-վերջո 17 տարի արդեն և բարդությունների նկատմամբ իմ ինձ արդեն ձևավորվել է, իհարկե։ Պարոն Դավթյան, ինչքան ժամանակահատված է, որ տնօրեն եք և դերասանի փոքր պատմեք։ Դերասան եմ 1982 թվականից, 79 թվականին ընդունվեցի Երևանի Գեղարվեստական ինստիտուտը, Կիմ Արզումանյանի ուրեմն կուրսը ավարտեցի 83-ին, բայց արդեն 82-ից արդեն աշխատում էի Ստանիսլավսկ անվան ռուսական պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան։ Անցավ ժամանակ և եկավ մի պահ, երբ որ տարանջատում էին տնօրեն և գերստական ղեկավար հասկացողությունները և պաշտոնները, և ես հիշում եմ, որ բոլոր թատրոններից հայկական, մենակ ռուսական թատրոնից տվեցին ուրեմն իրավունք ընտրել ներսիս տնօրենին։ Ընտրել ներսիս տնօրենին և կոլեկտիվը ընտրեց ինձ որպես տնօրեն, դրա համար հասկանում եք, որ պատասխանատվությունս իմ ոչ կոլեկտիվի դեմ առավել և առավել ուժեղը, քանի որ ես իրենց մեջից ընտրելն եմ, ոչ թե նշանակած տնօրենը, այլ իրենց մեջից ընտրված տնօրենը,
համար բոլորի հոգսը, բոլորի ծավը, բոլորի ուրախությունը, իմ ծավն է իմ ուրախությունը։ Ես շատ հրաշալի այդ դեպքում զգալ հենց քո մաշտի վրա այդ բարդությունը եւ համապատասխան օգնություն ցավել։ Եվ այդ արկիրը ինչպես սկսվեց հենց հետարկությունը այս արվեստի նկատմամբ, առաջի բեմել, առաջին դերը։ Դե հետարկությունը սկսվել է շատ վաղուց, ավելի քանս թե առաջին բեմը, առաջին ներկայացումը, քանի որ իմ հայրս օպերայի երգիչ էր, մաման բալետի պարուհի, որեղբայրս ծելե ռեժիսոր էր, իսկ իմ տատիկս աշխատում էր Ստանիսլավսկու անվան պետական ռուսական դրամատիկական թատրոնում որպես զգեստների, թատերական զգեստների, ուրեմն այդտեղից էլ եկավ հետաքրքրությունը։ Փոքր ժամանակվանից տանում եմ մանկական ներկայացումներից, եւ այդ օրվանից դե հասկանում եք օպերային թատրոն, ռուսական թատրոն, փոքր ժամանակվանից տեսել եմ, այդ օթով ապրել եմ, շնչել եմ, եւ եկավ այն մի պահը, երբ որ իմ ծնողներս արվեստի աշխատող լինելով ոչ մի կերպ չէին ուզում համակերպել այդ, որ ես էլ պետք է գնամ արվեստ, նրանք ինձանից բժիշկ էին ուզում պատրաստել, նույնիսկ իմ գործերս էր դրած բժշկական ինստիտուտում արդեն, բայց քանի որ այն ժամանակ ուրեմն ընդունելության քննությունները մենակ կոնսերվատորիում եւ թատերական ինստիտուտում էին, որ հուլիս ամսին էին, մնացած քննությունները մնացած բուհերում, ուրեմն օգոստոս ամսին, մենք տենց էլ չիմացան, երբ որ ես սուսուփուս գնա արդեն գործեր, մենք իմացան, երբ որ ես ստացա իմ առաջի գնահատականս, այդ ժամանակ նոր իմացան, դե ինչ այնց որ կյանքում բողոքելու տեղ չունեմ, ինքս եմ ընտրել իմ ուղին, իմ մասնագիտությունը, լավ է, լավ է, վատ է, բողոքելու տեղ չունեմ, կարող ես իհարկե ասել, իհարկե կարող ես, դա իմ սիրած մասնագիտությունն է։ Եվ որն է դժվար կողմը որպես դերասան, եւ որն է հաճելի կողմը, որ պահերն են, որ ձեզ կարող են իմպուլս տալ դժվարությունից ազատելու, եւ որ պահերն են, որ մի քիչ նեղում են, այսպես ասած։ Գիտեք ինչ, հասարակ մահկանացուի համար շատ է դա, դե ի՞նչ է դերասանը։ Դուս եկավ բեմ, երկու հատ բառը սովորել, դուս եկավ բեմ, երկու հատ զգեստ հակավ, դուս եկավ ստեղից գնաց այնտեղ, ընդհանուր ստերեոտիպը, ընդհանուր մտածել եք այդպես, այդպիսին է, ցավոք պետք է բոլորին մի քիչ համոզեմ հակառակին, դերասանի մասնագիտությունը կներեք այդ խոսքով էլ կասեմ, դա շան չարչարանք, դա շան քրդին քեզ դու թափում, եթե դու ուզում ես իրոք հասնես ինչ որ մակարդակի, ինչ որ որակի, չէ՞ որ մեր մասնագիտությունը չի ընդհանրապես տանում այնպիսի միջին հասկացություն, դու կամ դերասան ես, կամ դերասան չես, միջինը գոյություն չունի, եւ նրա համար որ դու քո սիրած մասնագիտության մեջ աշխատես եւ համարվես որ դու իրոք ինչ որ մի բան ես կյանքում արժես, դա օր ու գիշեր, դա քրդինք, դա քո փորձերդ են, դա քո աշխատանքն է ինքդ քո վրա, ոչ թե միայն այս կամ այն դերի վրա, եւ դա այն աճն է, որ անպայման յուրաքանչյուր դերասան, յուրաքանչյուր ստեղծագործող պետք է օրեցօր ապրի իր կյանքում, դա դժվար է, դա շատ դժվար է, բայց միակ ուղին, ճիշտ ուղին այդպեսին է, ամեն օր աշխատել քո վրա, ամեն օր աշխատել այդ ամենի վրա, եւ ամեն օր այդ պլանկան աշխատացնել, աշխատել բարձրացնել։ Ես ուր չէ, որ արվեստագետները միշտ փորձում են իրենց ավակներին հեռու պահել այս արվեստից, որտեղ գիտեն թե ինչ դաշնակ։ Որպես տնօրեն շատ տարիքի իմանալ ինչպես է լուծվում հանդիսատեսի հարցը։ Ցավոտ հարց է, բարդ հարց է, գիտեք ինչ, կարեն մութ դժվար տարիները, երբ որ համարյա թե հայկական թատրոնները չէին աշխատում, բայց այնուամենայնիվ ռուսական թատրոնը շարունակեց աշխատել Երևանում, այն վաղ հավատացեք, երբ որ գալիս էր 30-40 հոգի մարդ, մենք երջանիկ էինք այն մոտ դժվար տարիներին, չկար ջերուցում, նստած էին վերարկուներով, շուբաներով, դուբլոնկաներով, իսկ դու մենյուրա բացարձակապես մի հատ ինչ-որ սառոչկայով կամ ինչ-որ թեթև սիլտրով խաղում էր այդ քո դերերդ, բայց այնուամենայնիվ այդ դժվար տարիները կոփեցին այն դերասանական կազմը, այն կոլեկտիվը ռուսական թատրոնին, որը այսօրվա օրով արդեն, երբ որ գալիս է մեր մոտ 400 հոգի հանդիսատես, մենք դժգոհ ենք։ Այո, հանդիսատեսի խնդիրը կա, հանդիսատեսի խնդիրը կա, նրա պատճառները շատ են, թե սուբյեկտիվ, թե օբյեկտիվ, իհարկե։ Պատճառներից մեկը այն է, որ Երևանում շատ եւ շատ միջոցառումներ են, նամանավ վերջի շրջանում շատ եւ շատ միջոցառումներ,
մարդիկ չեն հասնում ուղղակի այս միջոցառումը այո գնալ եւ մասնակցել այդ միջոցառումներին գիտեք դե չասեմ այդ արդեն որ բոլորիս պայը կենցաղային խնդիր այնուամենայնիվ կենցաղային խնդիր եթե առաջ մարդուկին ամիսը մտածում են որ մի անգամ թատրոն գնան մի անգամ էլ համեր գնան ապա հիմա այդ հացի խնդիրը այնուամենայնիվ բավականին էլի սուղ է կանգնում իր ժողովրդի դեմ եւ այդ հանդիսատեսի քանակը նամանավանդ որակը շատ կարևոր է իհարկե ինչ որ տոկոսային հարաբերություններով վերջի տարի ու կեսը ինչ որ բան պակասեց բայց այնուամենայնիվ հպարտությամբ կասեմ ռուսական թատրոն հաճախում են ես հպարտ եմ համար հաճախում են ինչի համար գալիս են ինչի համար գալիս են ներկայացումների որակի համար ներկայացումների այդ քանակի համար մենք ունենք այնպիսի մի գերեզմանական ղեկավարը որ հայտնի է ոչ թե միայն Հայաստանում եւ այլ բոլոր կներեք երկրներում դա մեր Ալեքսանդր Գրիգորյանն է այո իդե պետք է նշեմ որ մեկ ամիս առաջ մենք նշեցինք մի հոբելյան որը իրոք Գինեսի ռեկորդին է ուրեմն ներկայացված Ալեքսանդր Սամսոնիչը մեր հարգարժան ուղի 50 տարիա որ ղեկավարում է մեր թատրոնը ամենամեծ այդպիսի երկարատև ղեկավարը եղել է Էդուարդ Դե Ֆիլիպոն իր թատրոնում ընդամենը 47 տարի։ Իսկ մեր Ալեքսան Սամսոնիչը նշեց իր հոբելյանը 50 տարի նա ղեկավարում է մեր թատրոնը։ Այո, Ալեքսան Սամսոնիչն է դաստիարակում բոլորիս մեզ ընտանիքի հասկացողությամբ։ Եթե մենք այդ ընտանիք հասկացողությունը մեր կոլեկտիվում չունենայինք, գուցե հնարավոր կլներ մեզ կոտրել, գուցե մենք հանձնվեինք, բայց այո, այդ ամուր ընտանիքի հասկացողությունը, օջախ հասկացողությունը թույլ տվեց մեր դիմանալ բոլոր դժվարություններին եւ պահպանել թե մեր թատրոնը, թե շատ մեր ներկայացումները։ Այո, մենք ռուսական թատրոնը տարեկան 6-ից 7 նոր բեմադրություն է տալիս։ Մենք չենք մոռանում մեր փոքրիկներին։ Տարեկան անպայման երկու ներկայացում էլ մեր փոքրիկների համար ենք ուրեմն բեմադրում։ Մենք ունենք փոքր դալիճ։ Փոքր դալիճը, որ այսպիսի լաբորատորիա է, այսպիսի երիտասարդ ռեժիսորների եւ երիտասարդ դերասանների համար։ Այն ամենը, որ արդեն հասնում է այնտեղ պրոֆեսիոնալ բարձր մակարդակի, շատ հնարավոր է, որ փոխվում է արդեն դեպի մեծ բեմ։ Թատրոնը այնուամենայնիվ դարձավ ընտանիքից բացի մի դպրոց։ Մի դպրոց, որ սկսնակ դասարաններից սկսած, մինչև բարձրագույն ավարտ, ուրեմն մարդիկ անցնում են այդ ճանապարհը։ Ահռելի դժվարություններ։ Իհարկե, բոլորը կարանք բոլորս լացրնենք, ասենք բողոքենք, որ դժվար է, հա, դժվար է։ Բայց միայն ամենօրյա եւ ամենաժամյա աշխատանքը թույլ է տալիս մեզ հաղթահարել այդ դժվարությունները եւ գնալ թեկուս փոքր քայլերով, բայց առաջ։ Խաղացանկի հարցը ինչպես է ընտրվում, ինչ ներկայացումներ պետք է արվի, ինչ սկզբունքով է։ Իհարկե դա գերեզմանական ղեկավարի, ուրեմն հենց գերեզմանական, որը պատասխանատու է այդ ռեպերտուարային քաղաքականության համար, այդ ներկայացումները, որ ընտրվում են ռուսական թատրոնը Հայաստանում չի կարող լինել առանց ռուս դասական պիեսների։ Ռուսական թատրոնը չի կարող լինել առանց ժամանակակից ռուսական պիեսների, բայց ռուսական թատրոնը չի կարող եւ լինել ոչ առանց հայկական դասական պիեսների, ոչ էլ ժամանակակից հայկական պիեսների։ Ես չեմ ասում արտասահմանյան եվրոպական կապ։ Ավելի շատ։ Զոր օրինակ մեկ շաբաթ առաջ եկած։ Մեկ շաբաթ առաջ եղած, այո, մենք որ ներկայացրեցինք մեր վանաձորցիներին Խելքիս պատուհանը Գրիբայեդովի շատերը գիտեն, որ առաջին անգամ այդ պիեսը բեմադրվել է Երևանում։ Երևանում։ Երևան Երևան Երևան։ Հələ որ Երևան Երևան էր, ուրեմն ռուս սպաներն էին խաղում։ Մենակ առաջի գործողությունը։ Եվ բեմադրությունը ներկայ էր հենց Ալեքսանդր Գրիբայեդով։ Ամիջապես պիեսը արգելված էր ցարական ուրեմն այդ փոլիսկոչեցիալներից ուրեմն ամիջապես արգելված էր որպես հակա պետական, հակա ցարական ուրեմն քաղաքականություն տալու։
Եվ մենք հաշվեցինք, որ այո, ռուսական թատրոնը պետք է ունենա այդպիսի ռեպերտուար։ Հավատացեք, ռեպերտուարը շատ բազմազան է եւ շատ բազմագույն։ Խոսքը գնում է միայն պրոֆեսիոնալ մակարդակի վրա բոլոր ներկայացումները։ Ներկայացումները կարող լինեն մի քիչ լավ, մի քիչ վատ, բայց միշտ եւ միշտ պրոֆեսիոնալ մակարդակի։ Թատրոնը խաղացանկում չեմ անում, այլ մի թատրոն կա, որ 30-ից ավելի անվանում ունի ռեպերտուարի մեջ։ Խոսքը իհարկե թե փոքր դալիճի մասին է, թե հիմնական բեմի մասին, թե մանկական ներկայացումներին, բայց թատրոնը այսօրվա ունով ունի այդ ռեպերտուարը եւ տարեց տարի հարստանում է եւ լրացնում է այդ ռեպերտուարը նոր ներկայացումներով։ Հրաշալի եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր սիրելի բարեկամներ Երևանի Ստանիսլավսկու ամրան, ռուսական պետական դրամատիկական թատրոնի դերասան եւ տնորեն Ֆրեդերիկ Դավթյանը։ Եվ պարոն Դավթյանին խնդրենք ավելի լքում եզրափակիչ խոս, եթե ունի հղելու մեր սիրելի հեռուստատեսողներին։ Գիտեք, ասեմ մի բան, մենք խոսեցինք դժվարություններից, ինչ կամ դժվար է մեր մասնակիտությունը, բայց չմոռանանք մի բան, որ մենք գործում ենք մի կախարդական մասնակիտության հետ, որը թույլ է տալիս քեզ կյանքում լինել թե արքա, թե աղքատ, թե ռոմանտիկ, թե դաժան, բոլոր մարդկային պալիտրան քեզ, դու ապրում ես ողջ կյանքումդ բոլոր մարդկային պալիտրան, դու ապրում ես հարյուրավոր կյանքեր, հարյուրավոր ճակատագրեր, դա է հետարքրությունը։ Եվ ես չեմ կարծում, որ մեր հանդիսատեսը, մեր ժողովուրդը, այո, որ շատ դժվարին պայքարում է իր կեցության համար, իր կյանքի եւ հացի համար, այնուամենայնիվ հիշեն մի բան. Թատրոնը, այն կենթանի արվեստը, որը շատ քիչ է մնացել այսօր, դա միայն կթեթևացնի այն հոգսերը եւ գուցե եւ գուցե ճանապարհներ եւ ուղիներ ցույց կտա այս եւ այն, այս կամ այն դժվարին քո կյանքի հարցերի լուծման համար։ Ես մեծ սիրով ողջունում եմ ձեզ, հարգելի իմ վանաձորցիներ, հայաստանցիներ, եւ հույս եմ ապրում, միշտ ես ինքս եմ ապրում այդ հույսով, որ ամեն ինչ վատ չէ լինելու այս կյանքում, մեր երկրում, եւ դեռ լավը եւ պայծառը դեռ արջևում է մեզ բոլորի համար։ Շնորհակալություն պարոն Դավթյանին նման հագեցած գեղեցիկ արվեստով հագեցած զրույցի համար, իսկ դուք մնացեք մեզ հետ, քիչ անց կհանդիպենք։ Սիրելիներս, մենք արդեն տաղավարում ենք եւ հիշեցնենք նաեւ ինչ է կատարվել այսօրը։ Այսօրը հոկտեմբերի 12-ին Ռիո դե Ժանեյրոում տեղակայված է Հիսուս Քրիստոսի արձանը։ Այն հանդիսանում է Ռիո դե Ժանեյրո եւ ամբողջ Բրազիլիայի խորհրդանիշը։ Արձանը ընտրվել է որպես աշխարհի 7 հրաշալիքներից մեկը։ Արձանի բարձրությունը կազմում է 38 մետր, այդ թվում պատվանդանը 8 մետր է։ Թևերի բացվածքը կազմում է 28 մետր։ Արձանը կշռվում է 1145 տոննա։ Համարվում է տարածքի ամենաբարձր կետը, թեև շատ հաճախ կայծակի հարվածներից տուժում է, իսկ կաթոլիկ թեմը միշտ այսպես քարերի պաշարներ ունի, որպեսզի արձանը պաշտպանի դրանից հետո ինչ-որ վնասված հատվածներում։ Ամեն տարի այստեղ են այցելում 1.1-ից 8 միլիոն մարդ, զբոսաշրջիկներ կանգնում են այսպես նրա ոտքերի և ամբողջ Բրազիլիայի տարածքը այսպես գեղեցիկ տեսարանով երևում է։ Իսկ 1921 թվականի Բրազիլիայի անկախության 100-ամյակի հետ կապված այս արձանի բացումն է տեղի ունեցել այսպես շատ գեղեցիկ տեսարանով։ Եթե խոսեցի կայծակի մասին, ասեմ, որ կայծակը արձանին շատ հաճախ է խփում եւ տարվա մեջ 4 անգամ միջինը խփում է։ Իդեպ էսքիզի հեղինակը Կարլոս Օսվանդն է, հենց նա է առաջարկել Հիսուսին այսպես թևերը բաց վիճակով արձանը կանգնեցնել, եւ դա կարծես օրհնող մի ժեստ է։ Այո, եւ իսկ հերվից դա մեծ խաչի նաեւ տպավորություն է թողնում։ Ասեմ, որ արձանի բոլոր մասերը պատրաստվել են Ֆրանսիայում, այն կառուցված է երկաթբետոնից եւ ճարպակարից։ Քանդակագործ Պոլ Լանդովսկին 1924-ին ավարտում է արձանի գլխի 3 մետր 75 սանտիմետր բարձրությամբ այդ հատվածը եւ ձեռքերի մոդելավորումը։ 1931 թվականի հոկտեմբերի 12-ին տեղի է ունենում ուշարձանի հանդիսավոր բացման եւ օծման արարողությունը, իսկ 1965 թվականին արձանը կրկին օծվել է Պավել 4 պապի կողմից, իսկ 1981 թվականին ուշարձանի 50-ամյակի տոնախմբության արդիվ ներկա էր նաեւ Յոհան Պավել 2-րդ պապը։ Այսինքն Պավելը
պապերը ոչ միայն մեկ անգամ ուծելն, այլ նաև հաջելի եղել երկրորդ պապը գաուցի, մեկ այլ պապ եկել եւ ներկա է գտնվել։ Ամեն դեպքում շատ հետաքրքիր արձան է եւ միլիոնից ավել ամեն տարի այդտեղ զբոսաշրջիկներ են գալիս եւ շատ տեսարժան վայր է բացում հենց այդտեղից, մի քանի տեսարան է բացում Ռիո դե Ժանեյրոյի ամենագեղեցիկ տեսարանները։ Առայժմ այսքանն է, իսկ ձեզ հիմա առաջարկում ենք դիտել հումորային տեսանյութ, որից հետո կվերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա ուզում ենք ներկայացնել 6 սխալներ սննդակարգի հետ կապված եւ դրանից առաջինը սա է. մենք մոռանում ենք մարզվել, երբ որ ուզում ենք դիետապահել։ Այո, դու կարող ես հրաշալի կանոնակարգեր իմանալ, դիետապահպանել հետ կապված, խորտակցել բժշկի հետ, բայց երբ որ դու զուգահեռ չեք մարզվում, դա կարող է օգու չունենալ։ Եվ եթե դու կարող դետալի արդյունքում մի քանի կիլոգրամ մարզվել նիհարել, բայց երբ որ չեք մարզում, այդ ճարպերը կարող են շատ արագ նորից հետ վերադառնալ, դրա համար պետք է անպայման զուգահեռ մարզվել, որպեսզի կարողանանք նաև թեթևացնել այդ դիետայի գործը։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, ինչքան որ դուք այսպես խստացված ձևով դիետա եք պաշտպանում, անհրաժեշտ է առավոտյան նախաճաշել, մի մոռացեք։ Եթե արթնացել եք առավոտյան ժամը 8-ին, ստացվում է քնելուց տար ժամ անց, անհրաժեշտ է պարզապես նախաճաշը, եւ ինչպես ամեն առավոտյան մեքենային այսպես վառելիք է անհրաժեշտ, որպեսզի նա կարողանա նորմալ կերպով աշխատել, այնպես էլ օրգանիզմին է անհրաժեշտ նյութ, որպեսզի նա կարողանա նորմալ գործունեություն կատարի։ Սիրելի հեռուստադիտողներ, հաջորդ խնդիրն այն է, որ մենք բավականաչափ կալորիա չենք ստանում, չգիտեմ տեղյակ եք թե ոչ, բայց մարդուն օրական անհրաժեշտ է 1000 կալորիա, եւ երբ որ մենք բավականաչափ կալորիա չենք ստանում, դա լուրջ առողջական խնդիրներ է առաջացնում մեզ մոտ, եւ նյութափոխանակությունը դանդաղում է, դրա համար պետք է նույնպես օրվա կալորիան իշ չափաբաժնով իշտեղ զբաղեցնել մեր կյանքում։ Հաջորդ շատ կարևոր խորհուրդը, սիրելի բարեկամներ, պահպանել չափականակը։ Եթե մենք բավականին շատ ենք օգտագործում սննդամթերքներ, անընդհատ այսպես առանց մտածելու կարող ենք ուղղակի ազատ լինել եւ նստել սնվելու, օրգանիզմը չի հասցնում այդքան շատ կալորի, այդքան շատ սննդամթերք մարսել, եւ բնականաբար մի որոշ ժամանակ, այսպես մի 30 րոպե հետո նորից ցանկանում ենք ուտել, ինչ որ ոչ միայն գիրանում ենք, այլ նաև օրգանիզմի մարսողական համակարգը կարող է ասել խախտվի, չէ՞։ Անշուշտ։ Դիետայի մասին ենք շարունակում խոսել, եւ եթե չեք քնում նորմալ, դա կարող է նույնպես ձեր գիրացման հարցում լուրջ ազդեցություն կրել։ Քնել նույն կարևոր նշանակությունն է, ինչպես հաց ուտելն ու ջուր խմել, դրա համար պետք է քունը իր նորմալ չափաբաժնով իր տեղը ունենա, որպեսզի նույնպես գիրացման հարցում չազդի։ Դուք ուղղակի ձեր դիետայի արդյունքը չեք տեսնի, եթե նորմալ չեք քնում։ Այո, դիետայի արդյունք չեն տեսնի, նաև ինչքան որ նվազել են, մի ավել այդքան կիլոգրամներով կավելանան։ Սիրելի բարեկամներ, իսկ ահա հաջորդ նախապայմանը՝ նյարդային վիճակներում ուտելն է։ Մի կերեք, նյարդային վիճակներում դա բավականաչափ շատ կալորիաներ կարող է առաջացնել օրգանիզմում։ Պարզապես նյարդային վիճակներում շատ հաճախ ինչ որ խմիչքներ կամ ուտելու ցանկություն է լինում, ինչ որ շատ վնասակար է օրգանիզմին։ Այդ ժամանակ կատարեք որոշակի ֆիզիկական վարժություններ, ինչ որ մի գործողություններով զբաղվեք, որպեսզի հաճախակի այսպես շատ սննդամթերք չօգտագործեք։ Կարծում եմ շատ օգտակար խորհուրդներ։ Իս այժմ Ինտերֆուտբոլ բոնուսն է Դավիթ Սահակյանի օգնությամբ, տեսնենք թե ինչ է կատարվում ֆուտբոլային աշխարհում։ Սիրելի բարեկամներ, մենք կրկին տաղավարում ենք, այս անգամ մենք վերջին բաժնում ենք, սիրելի բարեկամներ, տեսնենք տարբեր ժամանակներում, տարբեր թվականների այսօրը ինչ է տեղի ունեցել։ Հոկտեմբերի 12-ը, սիրելի բարեկամներ, տարվա 285-րդ օրն է, նահանջ տարիներին 286, տարվա ավարտին մնում է ընդամենը 80 օր։ Գրիգորյան օրացույցը անցկացնելու կապակցությամբ 1582 թվականին այս օրը չկա Իսպանիայում, Իտալիայում, Լեհաստանում և Պորտուգալիայում։ Այսօրը մի քիչ տխուր է հրեաների համար, որովհետև 1285 թվականին Մյունխենում քրիստոնեություն ընդունելուց հրաժարվելու համար 180 հրեա է գլխատվել, սա էլ խաչակրած արշավանքի դաժան հետևանքները, երբ որ կրոնը ստիպողաբար հրամցվում է մարդկանց։ Այո,
1492 թվականներին սիրելի բարեկամներ Քրիստոֆոր Կոլումբոսի արշավախումբը ապ է իջնում Բահամի անկղզիներ և բնախույզը հավատացած է լինում, որ նա հասել է արևելյան Հնդկաստանի սահմանները։ Այո, շատ հետաքրքիր է, հասել էր արդեն հյուսիսային Ամերիկայի ափերը, բայց մտածում էր, թե հասել է Հնդկաստան։ Եվ եթե նա իրականում ճիշտ ռազներ, թե ուր հասել, գուցե հենց նրա անունով կոչվեր Ամերիկային, ոչ թե Ամերիկով Ասպուչինի։ Իսկ 1792 թվականից արդեն Նյու Յորքում նշվում է Կոլումբոսի օրը։ 1901 թվականին Միացյալ Նահանգների նախագահ Թեոդոր Ռուզվելտը պաշտոնապես ԱՄՆ-ի նստավարին տալիս է Սպիտակ տուն անվանումը։ 1854 թվականին է ծնվել Անահիտ Աբգարյանը, Դիանա Աբգարը, գրող և հրապարախոս, Հայաստանի Հանրապետության դիվանագիտության ներկայացուցիչը Ճապոնիայում։ 1907 թվականի այսօրը ծնվել է Վազգեն Տալյանը, նա հայ խորհրդային բանաստեղծ է, նաև հայտնի թարգմանիչ։ 28 թվականին է ծնվել հայազգի աշխարհարչակ դուդուկահար Ջիվան Գասպարյան, այսօր Ջիվան Գասպարյանի ծննդյան օրն է, շնորհավորում ենք։ 1935 թվականին Լուչիանո Պավարոտին, իտալացի տենոր, բոլոր ժամանակների մեծագույն օպերային երգիչն է ծնվել, սիրելի բարեկամներ։ 1938 թվականին հենց այսօր Ներսես Հովանիսյանն է ծնվել, սցենարիստ, կինոռեժիսոր և դերասան։ 1942 թվականին այսօրը ծնվել է Յուրի Մինասյանը, քանդակագործ Դավիթ Մինասյանի հայրը։ Եվ վերջապես 1977 թվականին մոդել, դերասանուհի, երգչուհի Ժասմինը։ Այո, այսպիսի հետաքրքիր տեղեկատվություն տարբեր ժամանակաշրջանների այսօրը, սիրելի բարեկամներ, մեզ մնում է ձեզ մաղթել բարձր տրամադրություն, հաճելի օր և մնաք մեր եթերում։ Այո, և թող այսօրն էլ ձեզ համար դառնա հիշարժան օր, որ դուք էլ մի օր ասեք հոկտեմբերի 12-ին կյանքի համար ամենակարևոր օրերից մեկն էր, որովհետև այդ օր հանդիպեցի մի շատ լավ մարդու կամ մի շատ լավ դեպք գրանցվեց մեր ընտանիքի, մեր կյանքի պատմության մեջ։ Եղեք երջանիկ և շարունակեք մնալ Ֆորտունա Լոռու մարզարենի հետ միասին։ Մնացեք բարյավ։ Տտեսություն։